Tao și mazi, ca ca să atam pe mâna lui Hargeli, ne dați și ne lua când găsesc în Amar. Այսօր դեկտեմբերի 9-ը խորհրդանշական օր է սա Տարբերական պայմանագրի համար, որովհետև այդ օրը 2010 այսօրը 2019 թվականի հայտարարվել է Կարգացական պայմանագիր ուսակցության ներողություն Հանրային Քաղաքական Միավորման կառավարման խորհրդի ձևավորման մասին եւ կարող ենք ասել, որ սա մեր ուսապցան հիմնադրման օրերից մեկն է, ինչեր մասում օրերից մեկը, որովհետեւ մենք մի քանի փուլեր ենք անցել, որ ուսապցանը հիմնադրվել է 2015 թվականի մայիսի 30-ին տեղի ունեցած հիմնադիր համաժողովի ժամանակ, իսկ դրանից առաջ 2017 թվականի հունվարին Կարգացական պայմանագիր Հանրային Քաղաքական խորհրդի հիմնարար փաստաթղթի նախագիծն է հրապարակել հայտարարության ժամանակ ձեռքում։ Իրականում մենք այդ առիթով չենք հավաքվել, բայց որը պատեհ է այն թեմայի համար, որը մենք վերջին շրջանում մարզային ֆորմատներով նախաձեռնող խմբի նիստերանելով քննարկում ենք, եւ մեր քննարկման թեման հիմնականում հետեւյալն է։ Մենք շատ կարևոր ենք համարում, որ ուսապցան յուրաքանչյուր անդամ եւ մենք որպես հավաքականություն ունենանք մշտապես մի հարցի պատասխան, իսկ ինչի համար ենք հավաքվել։ Եվ նաև այս հարցի պատասխանը գտնելու համատեքստը կարևոր է նաև ուսապցան պատմությանը հետահայաց նայելու համար, որովհետև եթե այս հարցի պատասխանը շատ հստակ չկա բոլորիս համար, եւ յուրաքանչյուր անհատի համար, եւ քաղաքական թիմի համար, եւ ուսապցան համար բովանդակային բաց կետեր են մնում, որը ինքնին քննարկվում է։ Այսինքն մենք պետք է հասկանանք, ինչի համար ենք հավաքվել նույն ուսապցության մեջ, նույն ուսապցության կազմում։ Եվ սրա համար ես ելի պիտի վերադառնամ 2013 թվականին, ինչու ցույց տալու համար, որ մեր ուսապցությունը իր գործունեության գույության յուրաքանչյուր փուլում շատ հստակ պատասխան է ունեցել այդ հարցին, ինչի համար ենք հավաքվել։ 2013 թվականին մենք հավաքվել էինք մի հարցի պատասխանը գտնելու համար։ 13 թվականին այն մարդիկ, ովքեր քաղաքացիական պայմանագիր Հանրային Քաղաքական Միավորման կազմում են կամ դրանով հետաքրքրված են, նրանց մի հարց է հետաքրքրում, որովհետև բոլորն են նախկին շրջանում շատ երկար ժամանակ ընդդիմադիր որոշակի պրոցեսների շատ ակտիվ մասնակից էին, ընդհուպ 96 թվականին, 98 թվականին, 2000, 2001, 2003, 2004, 2007, 2008, և այդտեղ մենք հավաքվել ենք մի հարցի պատասխան գտնելու համար։ Լավ, այսքան մենք ընդդիմադիր պրոցեսների մեջ ենք, թվում է թե շատ լայն զանգվածային ընդդիմադիր պրոցեսներ են տեղի ունենում, որոնք որպես նպատակ հրճակում են Հայաստանում ժողովրդավարության հաստատումը, իշխանության փոփոխությունը։ Ինչն է պատճառը, որ այդ իշխանության փոփոխությունը տեղի չունենում։ Եվ մենք այս հարցի քննարկման արդյունքում է, որ ձևավորվեց Կարգացիական պայմանագիրը որպես ուսապցություն, որտեղ մենք եկանք այն եզրակացության, որ խնդիրը ընդդիմադիր գործունեության ձևի եւ բովանդակության մեջ է, որովհետեւ երբ որ ամեն անգամ անում ես նույն բանը, սկսում ես նույն կետից, անցնում ես նույն ճանապարհը, բնականաբար պետք է հանգես նույն կետին։ Եվ այստեղ է, որ առաջինը մեր կարծում եմ առանցքային որոշումն է փոխել ընդդիմադիր գործունեության տրամաբանությունը, եթե շքարճ ասենք մենք ինչը փոխեցինք, մենք փոխեցինք հետևյալը
vor zut, espes asats, radical khosuyti tramvanutsunits ishkhanutsan dem veraphokhenk mer motetsuma, vor meg nakh inkneres mez nayen yev mer michov, mer prizmayov nayenk ishkhanutsane yev portsenk aylandrankayin aselik zevavorel. Vorits heto eli yevor meg ais arzanagrum aretsin eli խնդիր կար պատասխանելու հարցին, իսկ ո՞ն է մեր առաքելության հաջորդ փուլը, եւ այդ ժամանակ է, որ նաեւ մենք ավելի կոնկրետ փորձեցինք ձևակերպել այդ խնդիրը, եւ այդ խնդիրը ձևակերպեց այդպես. Մեր խնդիրը Հայաստանում ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխություն իրականացնելն է, եւ այստեղից արդեն պատմությունը ձեզ մի փոքր ավելի ծանոթ է. Եվ 2018 թվականի հեղափոխությունից հետո այդ հարցը նորից մենք դրեցինք մեր սեղանին, իսկ ո՞րն է հսկում մեր հիմնական անելիքը եւ մեր ձևակերպումը ըստ էության նախորոշված էր մեր անելիքը Հայաստանում ժողովրդավարություն հաստատելն է։ Եվ հիմա այս առումով ինչ ենք մենք նորից այս խոսակցությունը կամ վերադառնում ես թեմային, որովհետև ըստ էության միջազգային հանրության ընկալումը այն է, որ եւ մենք հասել ենք դրան, եւ որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է, եւ մենք մի փուլ ենք հաղթարել, եւ հետեւաբար պետք է պատասխանենք մի հարցին, իսկ առաջիկայում մեր անելիքը ո՞րն է, ինչի համար ենք մենք հավաքվել, եւ այս հարցը պետք է ունենա շատ կոնկրետ պատասխան։ Բայց այստեղ ես չեմ կարող շարունակել, մինչեւ մենք չանդրադառնանք նաեւ վերջին տարիներին մեզ հետ տեղի ունեցածի, մասնավորապես այն ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի հարցի համատեքստում, եւ սա այնպես մեր թեմայի պրիզմայով քննարկման կարիք եւ անհրաժեշտություն լինի։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, մենք արդեն կուսակցության կարգավիճակում ըստ էության որդեգրեցինք այն Լեռնային Ղարաբաղի հարցում այն էմոցիոնալ խոսույթը, ոչ թե խոսույթն են ես անվանում էմոցիոնալ, այլ այդ խոսույթի ընկալում է էմոցիոնալ մակարդակ։ Եվ ըստ էության, որի համար, իդեպ, սա շատ կարևոր է ընդգծել, շատ էական նշանակություն ուներ եւ ունեցավ եւ մինչեւ հիմա էլ ունի, ըստ էության 2007-08 թվականներից մինչեւ 2000 մինչեւ թերևս վերջերս ըստ էության գործող քարոշցությունը Լեռնային Ղարաբաղի հարցի ընկալման վերաբերյալ։ Եվ մենք ըստ էության պետք է արձանագրենք, որ մեր ընկալումը Լեռնային Ղարաբաղի հարցի տեղավորվում էր ըստ էության այդ շրջանակում, եւ դա ըստ էության արձանագրվեց նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դիմադիր ժամանակների ընդունած 1-2 փաստաթղթերի մեջ։ Բայց եւ այստեղ շատ կարեւոր է, որ մենք ինքներս անդրադառնանք այդ թեմային, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի խնդրի համատեքստում շատ կարեւոր է արձանագրել, թե ինչը մենք այնպես չենք կարել եւ ինչու ենք մենք ողնալու։ Նախորդ օրը մենք կուսակցությունում այս թեման նորից քննարկել ենք, եվ շատ կարևոր է պատասխանը գտնել այն հարցին, թե ինչպես է, որ 2020 թվականի հայտնի իրադարձություններից հետո, երբ մենք գտնվում էինք մեղադրանքների ըստ էության պարապի տակ, այդ ոչ պատահեց, որ այնուամենայնիվ մեզ հաջողվեց որպես քաղաքական թիմ, որպես կառավարող թիմ չփլուզվել։ Դրա հարցի, ես այդ հարցի մասին շատ երկար եմ մտածել, եւ իմ պատասխանը հետեւյալն է։ Դա ունի մի պատճառ, որովհետեւ մենք մեզ
մեղադրում էին, բայց մեզ չէին մեղադրում նրա մեջ, ինչի մեջ մենք կարող ենք իսկապես մեղավոր լինել. Այսինքն այն ինչի մեջ մեզ մեղադրում էին, դա կապ չուներ ընդհանրապես իրականության մեջ, բայց հարց, մենք մեղավոր ենք, թե մեղավոր չենք. Մենք պետք է նաև կարողանանք ինքներս մեզ քննադատել և ասել, որ այո, մենք մեղավոր ենք, բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչու ենք մենք հատկապես մեղավոր, և ինչքան ենք մենք մեղավոր, և ինչ տեսք ունի այդ մեղավորությունը. Իսկ եթե ես ուզում եմ օբյեկտիվ մեղադրանք ձևակերպել հենց մեր հասցեին, այդ մեղադրանքը մաքսիմալ օբյեկտիվ հնչում է հետևյալ կերպ, որ իշխանության գալով և Լեռնային Ղարաբաղի, ուզում եմ հիշեցնել, իշխանության կառավարումը ստանձնելու պահին Հայաստանի Հանրապետության, մենք շարունակում էինք կրել այդ պահին, մենք Լեռնային Ղարաբաղի խնդրի համազգային էմոցիոնալ ընկալման կրողն էինք այդ պահին, այդ էմոցիոնալ ընկալումը ընդ որում դա մի ընկալում է, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, եթե սուրճ չասենք, 90% էմոցիոնալ ընկալումն է։ Հիմա երբ որ մենք եկանք հասանք իշխանության, բնականաբար մենք այս խարոշչական օբյեկտի մեր կարգավիճակը արդեն փոխվեց, մենք դարձանք ինֆորմացիայի կրող։ Եվ մենք տեսանք, որ ահա այս էմոցիոնալ ընկալման և իրականության մեջ հսկայական ճեղք կա։ Այսինքն այն, որ մենք բոլոր ռեսուրսները շատ երկար տարիներ դնում ենք մեր էմոցիոնալ ընկալումները կյանքի կոչելու համար, իշխանության հասնելու պահին մեր արձանագրումը պիտի լիներ այն, որ ըստ էության այդ էմոցիոնալ ընկալման իրագործումը անհնար է։ Եվ եթե մենք մեղավոր ենք մի բանում, և այսպես չասեմ, և մենք մեղավոր ենք տերևը սրանում, որ մենք սրա մասին չենք խոսել մեր ժողովրդի հետ, բայց սա պատմության ամբողջ, սա ամբողջ պատմությունը չէ, խնդիրն այն է, որ մենք ինքներս, կամ ես ինքս, այդ պրագմատիկ իրողության հետ չեմ կարողացել հաշտվել, մի քանի պատճառներով, շատ պրագմատիկ պատճառներ, ես հասկացել եմ, որ էմոցիան և ռոմանտիզմ ուրիշ բան է, իրականությունը և պրագմատիզմ ուրիշ բան, բայց այդտեղ մենք կանգնել են, կամ ես կանգնել եմ երկու շատ կարևոր արձանագրման համար, որ բանակցային այն իրավիճակը, որ մենք ժառանգել ենք, այդ իրավիճակում առաջ գնալու անխուսափելի ճանապարհը ոչ միայն տարածքների հանձնում և այլն և այլն, այլև Լեռնային Ղարաբաղում պետական այն կարգի կամ ընդհանրապես այն կարգի, հաստատված կարգի լուծարումը և զրոյացումն է։ Եվ ես առաջին անգամ սրա մասին շատ զգուշ խոսել եմ քննիչ հանձնաժողովում ունեցած իմ ելույթի ժամանակ, երկրորդ անգամ ավելի բաց խոսել եմ վերջերս քաղաքացիների հարցերին պատասխանելու ժամանակ, և հիմա կարող եմ ավելի ազատ խոսել ցավոք Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձություններից հետո։ Ես այն ժամանակ կասեցի, որ երբ որ ասում են, որ թեկուզ Լեռնային Ղարաբաղի այդ պահին գործող իշխանությունները լուծարեցին Լեռնային Ղարաբաղը, իրականում այդ գործընթացը անխուսափելի է դարձել 2016 թվականի օգոստոսին բանակցային գործընթացում տեղի ունեցած բովանդակային փոփոխությունների արդյունքում, բայց այսօր սրա մասին շատ մանրամասն չեմ խոսել, որովհետև կարծում եմ դեռ առիթներ արդեն կոնկրետության մեջ խոսելու կունենա։ Սա մի պատճառը։ Երկրորդ պատճառը, որը նույնպես շատ կարևոր եմ համարում, հետևյալն է, որ այդ
խոսակցությունը բացելու անհնարինությունը, էլի թերևս էմոցիոնալ անհնարինությունը կայանում է հետևյալում, որովհետև այդ խոսակցությունը բացել նշանակում է Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին ասել, որ գիտեք ինչ, մենք 30 տարի ուղակի ժամանակ են գտնել և ժամանակը և ռեսուրսները ծախսել ենք մի խնդրի վրա, որը ի սկզբանե անլուծելի էր. Ինչու են ի սկզբանե անլուծելի? Մի քանի պատճառներով, երբ պատճառները կոնկրետ են, Մակեան վտանգության խորհրդի բանաձևերի պատճառով, և մեզ հիմա շատ են մեղադրում, հետևյալի մեջ, ասում են, դուք ասցիք, որ հետամուտ կլինեք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի և հետամուտ չեղաք. Իշխանում է օբյեկտիվ այս մեղադրանքը, տեսեք, ամբողջ խնդիրն այն է, որ մենք ոչ միայն ասել ենք, այլ մենք փորձել ենք հասկանալ, իսկ ինչ է նշանակում ինքնորոշման իրավունքը. Ուզում եմ բոլորիս հիշեցնեմ, որ ինքնորոշման իրավունք տերմինը միջազգային հանրությունն է ստեղծել, այդ եզրույթը հայտնեցի, դա մենք չենք ստեղծել, և միջազգային հանրությունը 1996 թվականի դեկտեմբերի 6-ին Լիսաբոնի գագաթաժողովում տեղի ունեցած քննարկումների արդյունքներով մեզ ըստ էության ասել էր հետևյալը, ասել է, որ ինքնորոշման իրավունքի ձեր բարձրագույն նշաձողը կարող է լինել ինքնավար կարգավիճակը Ադրբեջանի կազմը։ Սա 1996 թվականի դեկտեմբերին կամ գուցե ամիսը շփոթ է Լիսաբոնի, ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովում ընդունված փաստաթուղթն է։ Եվ ըստ էության մենք գնացել ենք այս տրամաբանության հետևից և նաև մեր մեղավորությունը և մեր մեծագույն սխալը այն է, որ մենք այս թեմաներով քիչ-քիչ մեր ժողովրդի հետ սկսել ենք խոսել 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո։ Եվ եթե մենք մեղավոր ենք, կամ ես ինքս մեզ մեղավոր եմ համարում, եթե նա այս խոսակցությունը չտանելու և չբացելու համար, բայց մյուս կողմից ես մի քանի անգամ սրա անդրադարձ ունեցել եմ, այդ խոսակցության հոգեբանական և էմոցիոնալ անհնարինության առաջ են մենք կանգնած։ Ես ինքս ինձ հետ չեմ կարողացել այդ մասին խոսել, որովհետև այդ մասին ինքս ինչում ես մեղավոր եմ, ես էլի եմ ասում, ինչու այդ հարվածներից մենք չնկան, որովհետև մեղադրանքը հարվածա չէ, որովհետև մեզ հարվածում էին, մեզ մեղադրում էին մի բանում, որում մենք մեղավոր չենք, իսկ մեզ չէին կարող մեղադրել նրանում ինչու հիմա ես ինքս եմ մեզ մեղադրում, որովհետև կպարձվեր, որ դա բոլորիս հավասարապես մեղավորություն է։ Սա շատ կարևոր նրբություն է, որը մենք պետք է հասկանանք, բայց ի՞նչ եմ ասում, շատ ասում են մեր գործընկերները, որ ես այս թեմաների մասին էլի վերադառնում եմ ու խոսում եմ և այլն, շատերը ասում են, որ չարժե այդպես անել, որովհետև մի տեսակ ստացվում է, որ արդարանում ենք, կամ ես ենք անում, ես բացարձակ դրա այդ համաձայն չեմ, մենք պետք է հասկանանք, ինչա կատարվել տեղի ունեցել և ինչա տեղի ունեցել մեզ հետ, և որպեսի հասկանանք հիմա ինչա տեղի ունենա, որպեսի կարողանանք պլանավորենք, թե վաղ ինչ պիտի տեղի ունենա։ Իդեպ ես ուզում եմ ես մի շերտ բացել այս առումով, ես վերջերս ասացի, որ Ազգային ժողովի հանդոնից, որ Լեռնային Ղարաբաղի հարցը որոշ ուժերի կողմից օգտագործվել է Հայաստանի Հանրապետությունում պետության կայացում թույլ չտալու համար։ Եվ սա քիչ առաջ ուղիղ կապ ունի իմ քիչ առաջ ասված են ձևակերպման հետ,
որ մենք մեր երկրի ըստեյության ամբողջ ռեսուրսը ծախսենք անգուցելի խնդրի վրա։ Սա է այդ մոդելը, որովհետև մեզ ասել են, գիտես ինչ, շարունակի քո ճանապարհներ մի կառուցի, դպրոցներ մի կառուցի, հիվանդանոցներ մի կառուցի, դու նույնիսկ բանակի ինչի՞ դա պետք բանակը։ Մեջներից կանգնած եք, դուք ինչ խնդիր ունեք, ինչ որ պետք է, այսինքն մենք մեր ամբողջ ռեսուրսը, որ պիտի դնենք պետություն ստեղծելու, Հայաստանի Հանրապետություն ստեղծելու վրա, դրենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ստեղծելու անլուծելի խնդրի վրա։ Հասկանում եք, ես շատ, շատ կարևոր է, պատկերացրեք, դուք ունեք 10 ռուբլի, կամ դրամ, էլի ռուբլի, ունեք 1000 դրամ, ես վերջերս այդ թեմայով եմ խոսում, որ միջև վերջերս էլ չգիտեմ Վահուցի Ջևանի շուկայում չեմ եղել, որ մի բան վերցնում ենք, ասում ենք ինչքան պետք է տանք, ասում ենք 10 մանեթ, օրինակ, այդ բանն է, 10000 դրամն է, 10000 դրամ։ Տեսեք, երբ որ որևէ մեկը ունի սահմանափակ ռեսուրս, նույնիսկ եթե անսահմանափակ, ես եթե չեմ ուզում, որ ինքը կայանա, ես ինչ եմ անում, ամեն ինչ անում եմ, որպեսզի ինքը իր ռեսուրսը ծախսի մի խնդրի վրա, որի ծախսման արդյունքում չի ստանալու արդյունք, որի արդյունքում ինքը ստանալու է առանց դրամի, առանց ռեսուրսի, եւ հետեւաբար առանց դրամի մնալու հետո ինչ անելու, գալու են ձանից կամ պարք ավերցնելու, կամ օգնություն ավերցնելու, կամ մի բան ավերցնելու։ Հասկանում եք, այս շատ կարևոր, այս շատ կարևոր նրբություններ է, եւ ես շատ կարևոր եմ համարում այս նրբությունների մասին խոսակցությունը, բայց սա էլի եմ ասում, սա պատմական էքսկուրս չի, սա նրա համար է, որպեսզի մենք պատասխանենք մի հարցի, տնավարի լեզվով ասած, այս ինչի համար ենք հավաքվել, որն է մեր ընդհանուր ալիքը, իսկ ավելի քաղաքական լեզվով ասած, որն է մեր առաքելությունը, որն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը, եւ այս մարզային հանդիպումների շարքը, որը միջայլոց ընդդիմության շրջանում նոր ընտրությունների պատրաստվելու մասին խոսքը արտահերթ ընտրությունների, եւ բանը ասել է նրան, որ արդեն մարդիկ, այդպես է, հիմա ես սա կարող եմ չասել, նկարահանվում է, թողեք, որ մարդիկ իրենց ռեսուրսը ծախսեն, գարնանը կայանալիք արտահերթ ընտրությունների վրա, շտաբներ վարձեն, պարկ վերցնեն, բարկ վերցնեն, երևի իմաստուն է ծածված մտածել մոնտաժ անել, թե մոնտաժ չի անել։ Իսկ իրականում շատ ավելի կարևոր հարցի քննարկման համար ենք հավաքվել, որն է մեր ընդհանրական առաքելությունը, եւ ես բնականաբար այս խոսակցությունը սկսելով հասկանալիորեն պետք է առնվազն նախագիծ առաջարկեմ քննարկման պատասխանի, և պատասխանի նախագիծը, որը ըստ էության բխում է իմ նախորդ շարադրանքից, հետևյալն է. Մեր առաքելությունը, Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, պետականությունը, ժողովրդավարությունը ամրացնելն է, կամ Հայաստանի Հանրապետությունը վերա հաստատելը որպես ինքնիշխան անկախ ժողովրդավար եւ ազատ իրավական պետություն։ Այսինքն դա տերմիններ կան, այո, որ սրանից բխում են, որովհետեւ ասել ժողովրդավարական, չի կարող երկիր լինել ժողովրդավարական առանց օրենքի եւ իրավունքի գերակայության, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ մարզային մեր հանդիպումների այս ֆորմատով գոնե շրջանի հիմնական առաքելությունը սա է,
Եվ ես կուզենայի, որ մենք այսօր քննարկումը հենց այդ թեմայով ծավալեինք, մենք սովորաբար աշխատում ենք հետևյալ ռեժիմով, եթե կան հարցեր, սկզբից իրականացնում ենք հարց ու պատասխանի փուլ, որից հետո արդեն ելույթներով փորձում ենք մտքեր փոխանակել, և ուզում եմ ցանկանալ, որ մենք այսօր այս թեմայով զրուցենք. Իմիջայլոց, այս ֆորմատի առանձնահատկությունը այն է, որ սա շատ կարևոր է, մենք որպես կառավարող ուսակցություն, կառավարող թիմ, մենք անընդհատ ինքներս մեզ ահազանգում ենք, որ մենք պետք է ինքներս մեզ ապահովագրենք բարիս վատ իմաստով չինովնիկական ուսակցություն դառնալուց, որտեղ քննարկման մթնոլորտ չկա, քննադատության մթնոլորտ չկա, միջայլոց ես էլ եմ շատ կարևոր համարում, որ մենք այս կուլտուրային պետք է կարողանանք ներդնել քննադատության կուլտուրա, որովհետև քննադատությունը սովորաբար քննադատությունը լսելը հեշտ բան չի, և քննադատություն բարձրաձայնելն էլ հեշտ բան չի, որովհետև ցանկացած ազդեցություն իր հերթին բերում է հակազդեցություն, բայց քննադատությունից զուրկ միջավայրը դա մահացող միջավայրն է ակնհայտորեն, և քանի որ նաև մենք թիմ ենք, քաղաքական ուսակցություն ենք, այստեղ մենք պետք է նաև քննադատության ճիշտ չափաբաժինը ներդնելու և պահելու մեխանիզմը գտնենք, որը հեշտ փող չի։ Ինչու ճիշտ չափաբաժին է, որպես դա չդառնա կոնֆլիկտներ, բախումներ, և երկրորդը թույլ չտա ճահճացում մեր կուսակցության ներսում։ Եվ ինչպես ես ասացի, որ շատ կարևոր է, որ մենք որպես քաղաքական թիմ հստակ գիտակցենք և հասկանանք մեր հավաքական անելիքը, դրա արդյունք կարևոր գործնական արդյունքներից մեկը հետևյալն է, որ յուրաքանչյուր մարդ կուսակցության անդամ իրեն հարց տալիս, թե ինչու եմ ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, պետք է ունենա շատ հստակ պատասխան, և բոլորի մտքում այդ պատասխանը նույնը պետք է լինի։ Եվ ես ուզում եմ ձեզ մի պրոցեսի մասին էլ ասել, որ 2024 թվականին այդ պրոցեսի որոշ դրսևորումներ դուք հաստատ կտեսնեք։ Սովորաբար ուսակցությունները, հատկապես կառավարող ուսակցությունները ունենում են գայթակղություն ավելի ու ավելի շատ մարդ ներգրավելու, և ամենատարբեր հետաքրքրություններ են առաջանում ներգրավելու, բայց մենք շատ ենք քննարկում այդ հարցը, և առավել ևս հիմա մեզ համար խնդիր է հետևյալը, որ մենք առավելագույնը անենք, որպեսզի ուսակցությունում մնան այնպիսի մարդիկ, ովքեր հստակ հասկանում են, թե այս ինչի համար ենք հավաքվել, և երկրորդը այդ ըմբռնումը նրանց համար ընդունելի է գաղափարապես և անկեղծորեն։ Եվ մենք նաև քննարկել ենք, որ մենք պետք է հստակ միջոցներ ձեռնարկենք այս տարբերակում անելու համար, և նրանք, ովքեր այս ընդառնումը լիարժեք չունեն, մենք ընկերաբար անկեղծորեն առանց վարչական առնվազն սկզնական ժամում, առանց վարչական լծակներ, կուսակցության վարչական լծակներ նկատումն է գործադրելու, որտեղ կուսակցությունը ինքնույնպես ունի վարչական լծակ, պետք է ուղղակի խնդրենք դիմում դրել և կուսակցությունից դուրս գալ։ Եվ մենք որոշել ենք, որ մենք կաշխատենք այս ուղղությամբ, և գործնական պրոցեսը կարդեն 2024 թվականի փետրվարից կսկսենք իրագործել։ Այսինքն եկան ինդիկատորներ, մարդը ըմբռնում է գաղափարը, իմիջիայլոց երկրորդ շերտն է, որովհետև այս ամեն ինչը հնարավոր չի միանգամից ընդառնել,
Այսինքն մենք այս զրույցները նաև իրար հետ են, գուցե ինչ-որ բան մենք չենք ընդբռնում։ Այնպես չի, որ մի հատ բացարձակ ճշմարտություն կա, և բոլորը պետք է այդ ճշմարտությունը ընդունելով զբաղվեն։ Այս քննարկումները նաև դրա համար են, մենք պետք է հստակ հասկանանք, ում համար է քաղաքացիական պայմանագիրը և նրա խոսույթը, նրա գաղափարաբանությունը արժեք, և ում համար է, որ արժեք չի։ Սրա համար կան ինդիկատորներ, տարբեր ինդիկատորներ, և այդ ինդիկատորների գործադրմամբ մենք առաջկայում այդ պրոցեսը կսկսվի 2024 թվականի փետրվարից, այն մարդիկ, ովքեր կտեսնեն, որ իրենք այդ գաղափարների կրողը չեն և հանգամանքների բերումով են հայտնվել, առանց իրարից նեղանալու, առանց կտրուկ շարժումների, կխնդրենք, կասենք, խնդրում ենք ուղղակի դիմում գրել և կուսակցությունից դուրս գալ, որտեղ չենք ուզում այդ պարագայում վարչական լծակներ գործադրել, կուսակցության կանոնադրության, էլի եմ ասում, խոսքը իշխանության, կառավարության վարչական լծակների մասին չի, խոսքը կուսակցության վարչական լծակների մասին է։ Խնդրեմ հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ուշադրության համար, որ համբերատար լսեցի, այժմ հաճույքով ես և նաև մյուսները, ովքեր ցանկություն ունենան, կպատասխանեն ձեր հարցերին։ Շնորհակալություն։